Միուսն ֆիշմանը, միուսն ֆիշմանը։ Բայց ի՞նչ է ձեզ խանգարում, հիմա փոխելը քալել մանավանդ։ Պարոն Միքայելյանի հետ։ Ես կարամ փողնեմ։ Կարի, մարդ արել։ Դու քմի ատեք, հա միկրոֆոնը, միկրոֆոնը ընդամենը գործի աշխատանք։ Ես միկրոֆոնն եմ ատում։ Ես կհանեմ, որ դուք շատ ներվեք դրանից։ Այս միկրոֆոնը դուք ուզի ճանապար տալիս եք, ուրա։ Պարոն Միքայելյան, արի ուղեք սեմ։ Արի, ճանապարհ։ Եվ ճանապարհ չէ։ Նա ճանապարհ, ճանապարհ։ Քաղաքացիների քիչը նախոսում է կորոնավիրուսից։ Այսինքն նա հրաժարվում է, ենթադրում է, որ այլևս պաշտոնավարել հնարավոր չէ ըստ սահմանադրության։ Ուրա պարոն Միքայելյանը։ Միշտ նա հեգնելով խոսում է կորոնավիրուսի մասին։ Բարի ձեզ, ռուսական առևտրի Եթե անկախ բանը մեկը թեկնածու առաջացի, ապա ինձ հայլը առաջապես կնձվում շտուկ պտաղություն ունենք։ Հայ, հայ տարանց մեջտերանը։ Արուն Քոչայան։ Հորձենի պատանպան, առայժում մենք տեղափոխվում ենք, այ։ Պատասխանելու դեռ այսպես կամերաներից ցուցեցենք եթե կարելի։ Շատ ուրախ եմ, հատկապես դուք։